Ներկայացնում ենք հոկտեմբերի 7-ի կարևոր նորությունների հնգյակը։ Երևանում մեկնարկել է WCIT 2019 տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային 23-րդ համաժողովը, որն առաջին անգամ է անցկացվում Հայաստանում։ Նախորդային Հանրապետության հրապարակում տեղի է ունեցել նվագախմբի բացառիկ համերգ, որի կազմում ներառվել են աշխարհային 15 երկրների երաժիշտները, որտեղ անցկացվել է WCIT-ին։ Այնուհետև ելույթ է ունեցել աշխարհահռչակ DJ և երաժշտական պրոդյուսեր Արմին Վան Բյուրենը։ WCIT-ին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի նշանակալից միջոցառում է, որն անցկացվում է Հայաստանի կառավարության աջակցության և բարձր հովանու ներքո։ Այս տարի միջոցառումը անցկացվում է ապակենտրոնացման ուշ, հեռանկարներ և ռիսկեր խորագրով։ Համաժողովի ժամանակ քննարկվելու է, թե ինչպես են տեղեկատվական և հեռահաղորդակցական տեխնոլոգիաներն ազդում եկամտի և բարեկեցության, հուսալիության և անվտանգության, ժողովրդավարության և մարդասիրության վրա։ Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանն առավոտյան այցելել է Հայկուհի Խաչատրյանին, որը վերջերս ծննդաբերել էր Հանրապետական ծննդատանը։ Այս մասին նշվում է առողջապահության նախարարության Facebook-ի էջում։ Երիտասարդ կինն առողջական գանգատներ ուներ և 3 երեկոյան հոսպիտալացվել է։ Վերջինիս մոտ ախտորոշվել է աչակողմյան թոքաբորբ։ Նրա վիճակը կայուն է, գտնվում է բժիշկների հսկողության ներքո։ Նախարարը Հայկուհու հետ զրույցում նշեց, որ հետևողական է լինելու թե բուժման և թե դեպքի բացահայտման ամբողջ ընթացքին, նշվում է գերատեսչության հաղորդագրության մեջ։ Հայկական լրատվամիջոցների հաղորդմամբ սեպտեմբերի 24-ին նորածին է մահացել Հանրապետական ծննդատանը։ Նորածնի ծնողների խոսքով նրանք ավելի վաղ անանուն զանգ էին ստացել, ըստ որի երեխայի դին դատաբժշկական փորձաքննության չի ուղարկվել, չնայած որ ծննդատանն իրենց այլ բան էին ասել։ Մահացած նորածնի մոր խոսքով նա կասկածներ ունի, որ երեխային գողացել են վաճառել, օրգան են վաճառել, քանի որ նա ոչ մի անգամ մահացած փոքրիկին չի տեսել։ Միջադեպին արձագանքել է Հայաստանի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը, նշելով, որ որևէ հայտարարությամբ մինչ այս պահը հանդես չի եկել, քանի որ նյութեր էին նախապատրաստվում քրեական գործ հարուցելու և դեպքի հանգամանքները պարզելու ուղղությամբ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ այսօր Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում մասնակցել է տեղեկատվական տեխնոլոգիաների 23-րդ համաշխարհային համաժողովի պաշտոնական բացման արարողությանը, հայտնում է Հայաստանի վարչապետի մամուլի ծառայությունը։ Վարչապետ Փաշինյանը հանդես է եկել բացման ելույթով, որում մասնավորապես նշել է. Տեղեկատվական տեխնոլոգիաների 23-րդ համաշխարհային կոնգրեսի հարգելի մասնակիցներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում համաշխարհային նշանակության այս հավաքի բացման առիթով։ Մեզ համար մեծ պատիվ և հաճույք է այսպիսի համաժողով հյուրընկալելը, որովհետև այն շատ լավ առիթ է ձեզ և ձեր միջոցով միջազգային հանրության հետ խոսելու, Հայաստանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր դարձնելու մեր ռազմավարության մասին, և ես հույս ունեմ, մեր երկրում անցկացրած մի քանի օրերի ընթացքում դուք կզգաք այն նոր էներգիան և մթնոլորտը, որ մեր երկիրը համակել է նախորդ տարի Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո, նշել է վարչապետը։ Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացի ներգրավվել է օրգանների ապօրինի շրջանառության մեջ, հաղորդում է Հայաստանի ոստիկանության մամուլի ծառայությունը։ Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողները ձեռնարկել են լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ, տեղեկությունների իսկությունը պարզելու, ինչպես նաև նշված անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Միջոցառումներին մասնակցեցին նաև ոստիկանության Աշոցքի բաժնի ծառայողները։ Արդյունքում պարզվեց ներգրավված անձանց ինքնությունը։ Միջոցառման այդ փուլում սերտ համագործակցություն ծավալվեց նաև Հայաստանի Հանրապետությունում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի ծառայողների հետ։ Դրա արդյունքում էլ պարզվեց, որ քաղաքացիներից մեկն իրոք ստացել է եվրոպական երկիր մուտք գործելու արտոնագիր, և մեկն էլ այնտեղ փող պատվաստման վիրահատության միջոցով վերցվել էր նրա օրգանը, երիկամը։ Նշված հանգամանքը հավաստեց նաև նշանակված դատաբժշկական փորձաքննության արդյունքում ստացված փորձագետի եզրակացությամբ։
Այնտեղ փոխպատվաստման վիրահատության միջոցով վերցվել էր նրա օրգանը՝ երիկամը։ Նշված հանգամանքը հաստատվեց նաև նշանակված դատաբժշկական փորձաքննության արդյունքում ստացված փորձագետի եզրակացությամբ։ Հարուցվեց քրեական գործ Հայաստանի քրեական օրենսգրքի 125-րդ պրիմ հոդվածի հատկանիշներով, այն է մարդու օրգանների և կամ հյուսվածքների ապօրինի շրջանառությունը։ Քրեական գործի շրջանակներում տվյալ անձը հրավիրվեց ոստիկանություն և ցուցմունք տվեց, որ իրոք երիկամի առուվաճարքի շուրջ խոսակցություններ է վարել այդպիսի առաջարկով իրեն դիմաց մարդու հետ։ Նրա կազմակերպումը մի քանի անգամ մեկնել է եվրոպական տվյալ երկիր բժշկական հետազոտություն անցնելու, եւս ցուցմունքի հերթական անգամ այդպիսի բժշկական հետազոտություն կազմակերպելու նպատակով իրեն տեղափոխել են եվրոպական երկիր, եւ այնտեղ արդեն օգտվելով տվյալ երկրի լեզվին չտիրապետելու, ինչպես նաեւ միայնակ այդտեղ նվելու հանգամանքներից, օգտագործելով նաև պարտքային կախվածության հետևանքով առաջացած վիճակի խոցելիությունը, առանց նրա վերջնական համաձայնությունը ստանալու, նրան ենթարկել են վիրահատության, ինչի միջոցով էլ վերցրել են երիկամը։ Ոստիկանության ձեռնարկած միջոցառումների արդյունքում այս հանցագործությանը ներգրաված գրեթե բոլոր անձանց ինքնությունները պարզվել են։ Երևանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանը 27 հոկտեմբերի 7-ին մերժեց Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների իր դեմ ներկայացված ինքնաբացարկի միջնորդությունը։ Հիշեցնենք, որ Քոչարյանի պաշտպանները 27-ի ավելի վաղ միջնորդություն էին ներկայացրել գործը քննող դատավոր Աննա Դանիբեկյանի ինքնաբացարկի վերաբերյալ։